հայրենակիցներին, ովքեր որ այսօր այստեղ են, ցեղասպանության 106-րդ տարելիցին, ոգե կոչելու և վառելու իրենց պահանջատիրության ջահը, հաջորդ սերունդներին փոխանցելու մեր պայքարի հավատը, և այն հույսը, որ մենք ունենք և իրագործելու ենք ազատ, անկախ և միացյալ հայրենիքի տեսքով. ...1999 թվականից սկսված հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական միությունները սկսեցին ջահերով երթ իրականացնել։ Սա ի տարբերություն ապրիլ 24-ին մեր ավանդական ծիծեռնակաբերդի, հարգանքի տուրքի և ծաղկե մատույցի իր մեջ պարունակում է մեկ հավիտենական խոսք. Մենք պահանջատեր ենք և մենք տերն ենք մեր անժամանցելի իրավունքների։ Խոսքը փոխանցում է հայդատի պայքարի համար իր ամբողջ գործունեության ընթացքում նվիրական աշխատանք իրականացրած հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ ընկեր Հակոբ Տեր Խաչատուրյանին։ Շատ սիրելի հայրենակիցներ, բանձարի երիտասարդություն, ապրիլ 24-ը սուգի դոն չէ այլևս, ապրիլ 24-ը արդարության գանչն է և պահանջատիրության ոգին, ապրիլ 24-ով մեր ժողովուրդ աշխարհով մեկ դիչն է փողոց աշխարհին հիշեցնելու իրենց բարդքը հայության նկատմամբ, աշխարհին հիշեցնելու որ այս ժողովուրդ ունի մեկ մեծ թատ, որ մեր երբեք պիտի չհրաժարի, հրադեր պայքար մինչև գերդելու իր ամբողջական հայրենիքը։ Մենք մի քանի օր առաջ նշեցինք մեծակույն ոչրակորց Տարյածի սպանության հայրամյակը, անոր շեպորելով անգամ ևս այն իրողությունը, որ երբ աշխարհը թքած ուներ արդարության երեսին, երբ աշխարհը հանդեսած էր մեր միլիոնավոր նահատակներու գանչը, երբ աշխարհը չէր դվարդյալ Թատաստանը ոչրակորց ցեղախումբին, ոչրակորց ղեկավարներուն, հայ ժողովուրդը հայ ապագան դաշնակցության ընդհանուր ժողովի որոշումով վճռեց ինքը տալ իր ազգի իրավակույնը, որպես վրիժալու բազուկները, որպեսզի մեկ առ մեկ սկետնեն այդ ճիվաղները։ Ապրիլ 24-ը լացի ու ողբի օր չէ, ապրիլ 24-ը վերջին 60-70 տարիներում մեր ժողովրդի զարթոնքի նախանշանն է։ 60-ական թվականներում երբ հարություն առավ մեր ժողովուրդը և իջավ փողոց հոս Երևանի մեջ և աշխարհի տարածքին, պահանջելով մեր հողերը, մեր հողերը, առաջին հաստանշանն է, որ մենք անցնում էինք նահատակներու հիշատակում են դեպի պահանջատիրության երթ։ 60-ականներին հետ ուժային մեր շարժումը 70-ական և 80-ական թվականներում հայ թատի մեր շարժումը պերավ համաշխարհային փեմ, պատրեց այդ համաշխարհային լրությունը և աշխարհի ուշադրությունը կենտրոնացրուց հայ թատի, հայ ժողովրդի պահանջատիրության վրա։ Անոր հաջորդեց մեր Արցախի բանձարի ազատամարտը և մեր հայրենիքի անկախությունը թե Հայաստանի և թե Արցախի մեջ։ Եվ այսօր որքան խորհրդանշական է, որ այդ
նահատակ ցեղի անմահ երիտասարդությունը հավաքված է այստեղ որպեսզի առաջնորդի մեզ, որ անգամ ևս մեր հարգանքի դուրքը մատուցենք մեր նահատակներում և միաժամանակ շեշտավորենք, որ այլևս երբեք ցեղասպանություն չենք տեսնելու, երբեք չենք բարդվելու, և մենք ամենքնով աշխատելու ենք, որպեսզի վերագերտենք մեր արժանապատվությունը և վերականգնենք մեր ամբողջական Հայաստանը։ Սիրելի հայրենակիցներ, այսօր ես ուրախ եմ ձեր հետ մասնակցելու այս երթին, որը մի դերաշնորհվի մեր երիտասարդության կողմէ։ Այն երիտասարդությունը, որ ոչ թե միայն չահերով առաջնորդում է այս ցույցը, այս քայլարշավը, այլ նաև ստանձնած ճահը մեզ էլ ուներեն, որպեսզի հանդիսանա այն ղեկավարությունը, որ մեզ բիդանի հաղթանակ է, հաղթանակ։ Հարկ այդ ցեղուտին և բադիր մեր ժողովրդին ուհականք ու բարձանք մեր հին և նորյա հերոսներին։ Սիրելի հայրենակիցներ, այս տարի առավել քան երբևէ մենք մեր պահանջատիրությամբ կոչ ունենք հղելու և Հայաստանի սահմաններից դուրս մեր թշնամական պետություններին և Հայաստանի սահմաններից ներս բոլոր ուրացողներին և բոլոր նրանց, ովքեր կհամարեն, որ կարող են անտեսել առավել քան 1.5 միլիոն մեր նահատակների արյունը և կարող են կեծ խաղաղասիրությամբ անարգել նրանց հիշատակը։ Մենք շարունակելու ենք մեր պահանջատիրական պայքարը, մենք շարունակելու ենք մեր պայքարը հանուն, ազատ, անկախ և Միացյալ Հայաստանի։ Խոսքը փոխանցում եմ Դաշնակցության երիտասարդական միության կենտրոնական վարչության ատենապետ ներկայացուցիչ ընկեր Գորս Սարգսյանին։ Հարյուրվեց տարի առաջ մեր թշնամին Թուրքիան փորձեց իրականացնել մարդկության պատմության ամենահրեշավոր ծրագրերից մեկը, սակայն այդ ծրագիրը նրանց պետական քաղաքականությունն էր։ Մեզ հայրիս բնաջնջել մեր հողերի վրայից, իրականացնել Հայաստանն առանց հայերի ծրագիրը, իրականացնել պանթուրքիզմական ծրագիրի ամենամեծ խոչընդոտին, հայ ժողովրդին զրկելու իր հայրենիքից, կտրելու իր հողից, վերացնելու մեր մշակույթը, վերացնելու մեր լեզուն, մեր տեսագրությունը, սակայն ձախողվեցին, ձախողվեցին, քանի որ ցեղասպանվելուց հետո մենք վերապրեցինք ցեղասպանությունը, մեր փոքր հայրենիքի վրա կերտեցինք մեր անկախ պետությունը, առաջին հանրապետությունը, կերտեցինք և փորձեցինք նորից զարգանալ, նորից ստեղծել մեր մշակույթը, զարգացնել մեր մշակույթը։ Ձախողվեց այդ ծրագիրը, ձախողվեց, քանի որ մենք Սիրելի լրագրողներ, Սիրելի լրագրողներ, Սիրելի լրագրողներ, խնդրում ենք վերևից ներքև իջնեք։
Սելի լրագրողներ, լավ կլինի, որ իշնեք ներքև։ Դուք ձեր կադրերը կան։ Լիլիան, դու ես մեղավոր, Լիլիան։ Ձախողեցին այդ ծրագիրը։ Մենք անգամ տարիների ընթացքում ազատագրեցին մեր հայրենիքին մի փոքր հատվածին, մեր Արցախը ազատագրեցին, կերտեցինք մեր երրորդ հանրապետությունը և աստիճանաբար իր բոլոր դժվարություններով մեր ժողովուրդը զարգանում է։ Սակայն 2018 թվականին եկավ ապազգային իշխանություն և մեր բոլոր երազանքները հետ մղեց։ Եկավ մի իշխանություն, որի վարած քաղաքականությունը ջուր էր լցնում Թուրքիայի մեծ ծրագրին, Հայաստանն առանց հայերի ծրագրին։ Սրանք ուղղակի խոսքեր չեն, սիրելի հայրենակիցներ։ Այսօր Հայաստանում գործում է մի ապազգային իշխանություն, որոնք չունեն ազգային ինքնասիրություն, որոնք չունեն հարատև պայքար մղելու կամք, որոնք չունեն ազգ, հայրենիք, ազգային եկեղեցի, ազգային պետականություն, վարելու քաղաքականություն։ Այդ բոլոր բառերին նրանք ուղղակի ծիծաղով են վերաբերվում։ Եվ 106 տարի հետո մեր ճշտամիները ճիշտ պահը գտնելով նորից սկսեցին իրականացնել Հայաստանն առանց հայերի իրենց երկարաժամկետ ծրագիրը։ 106 տարի հետո Սասունի և Շուշի մեր հայրենակիցները ունեցան նույն ճակատագիրը։ Հադրութի ու Մուշի մեր հայրենակիցները ունեցան նույն ճակատագիրը։ Մենք գրեթե կորցրել ենք մեր սուվերենությունը։ Եվ այսօր մենք մեզ համայն հայության Երևանում, մայրաքաղաքում կանգնած հարց պետք է տանք, ինչ ունենք անելու։ Պետք է նստենք մեր տները ողբանք, թե շարունակենք հարատև պայքարը։ Ես, իմ ընկերները, իմ գաղափարակիցները, անկախ նրանից, թե մենք ինչ թվով ենք, մենք շարունակելու ենք հարատև պայքարը։ Ես վստահ եմ, այս հրապարակում կանգնած հայրենակիցները շարունակելու են հարատև պայքարը։ Հարատև պայքարի մեջ է, որ մենք ստամիները ծախողվելու են։ Դա է պահանջում մենք միլիոն ու կես ցեղասպանված հայրենակիցների ոսկորները, դա է պահանջում մեր մեռերները, դա է պահանջում մեր ազատամարտիկները։ Մենք այստեղ համայն աշխարհին մեր ճշտամիներին ասում ենք, Սասունը հայկական է, Մուշը հայկական է, Շուշին հայկական է, Հադրութը հայկական է։ Մենք պահանջում ենք դատապարտում, ճանաչում և հատուցում, հանուն, ազատ, անկախ և միայն ազատ անկախ Հայաստանում։ Մարում ենք մեր պահանջը դրությանքը։ Բարեք, կարչիս, Fight! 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 Fight!
Սիրելի հայրենակիցներ, Վարում եք մեր ջահերն ու կանթեղները, և մեկնարկում ջահերը գերդը։